Ինչպես գիտեք, նոր տեսակի կորոնավիրուսը բացի մարդկային կյանքերին եւ առողջության վնաս հասցնելուց, նաեւ էական վնասներ է հասցնում համաշխարհային տնտեսությանը, ինչպես նաեւ ամեն առանձին երկրում որոշակի խնդիրներ եւ բացասական երևույթներ առաջանում են, եւ մասնավորապես Հայաստանում դա շատ տեսանելի է զբոսաշրջության ոլորտում, որը եւ բնական է։ Կարծում եմ այսօր մենք կքննարկենք այն առաջարկները, որոնք որ ձևավորվել են տարբեր գերատեսչությունների կողմից, նախնական կքննարկենք եւ կարծում եմ շատ կարճ ժամկետներով նաեւ կամբողջականացնենք գործողությունների ծրագիր, որը մեզ հնարավորություն կտա որոշ չափով կանխարգելելու եւ մեղմելու հետևանքները, ինչպես նաեւ հեռանկարում որոշակի հնարավորություններ ստեղծելու։ Բայց սոցիալ-տնտեսական հարցերից զատ կուզենայի նաև ներկաներին տեղեկացնել այն աշխատանքների վերաբերյալ, որոնք որ իրականացվում են, կարելի ասել, 24-ժամյա ռեժիմով, եւ կարծում եմ բոլորդ արդեն տեղեկացել եք նոր հայտնաբերված դեպքերի վերաբերյալ, հաստատված դեպքերի վերաբերյալ, եւ դեպքերը հիմնականում կրկինային շրջանակից են, որոնք որ գտնվել են կարանտինի մեջ եւ հայտնի է լինի նշանդրեքի մասնակիցներ են։ Ձևավորվում է մեկ ընդհանուր շտաբ առողջապահության նախարարության ուժային կառույցների տեսչական մարմնի աշխատակիցների մասնակցությամբ, որը զբաղվում է որոնողական աշխատանքներով, եւ այս պայդրության բավականին էֆեկտիվ այդ աշխատանքները իրականացվում են։ Մեր գրասենյակը, առողջապահության նախարարությունը եւ արտաքին գործերի նախարարությունը կրկին ամենօրյա ռեժիմով աշխատանքի մեջ են լինելու։